Երբ Հնդկաստանում ստեղծվեց շախմատը, ոչ մեկ չէր մտածի, որ այսքան տարի անց Հայաստանում մարդիկ երթևեկելով ընդամենը 10-15 րոպե այսպիսի երթուղայինում կսկսեն նմանվել շախմատի ձիու։ Խոսքս երթևեկության վատ խնդրի մասին է, որի հետ առնչվում ենք բոլորս, սակայն փոքր, անհարմար և մարդաշատ երթուղայինները ունեն նաև իրենց դրական կողմերը։ Փոքր ժամանակ ամեն անգամ, երբ մայրիկիս հետ նստում էի երթուղային, ուրախացած ասում էի, «Մամ, նայ, բոյովացել եմ» ու արդեն հասնում եմ երթուղայինի առաստաղին, ու այսպես ես իմ հասակը չափում էի մինչև 11-12 տարեկանը։ Բայց մարդաշատ երթուղայինը ունի, մարդաշատ երթուղայինի միակ դրական կողմը սա չէ։ Դասի գնալուց ամեն անգամ, երբ ես նստում եմ երթուղային, ավելի ճիշտ կանգնում եմ երթուղային ու քիչ-քիչ հասնում եմ երթուղայինի վերջը, իջնելուց մտածում եմ, ո՞նց եմ իջնելու, ու հենց այդ պահին ինքս ինձ ասում եմ, այ մարդ, ես ինչա որ, սենց երթուղայիններից եմ իջել։ Բայց միշտ ապեք այսքանը համարել մարդաշատ երթուղայինի դրական կողմերը։ Մի անգամ դասիստ գնում էի տուն, և վարդը հերթական անգամ կատարեց անթույլատրելի կանգառը, որպեսզի ուղևորներ վերցնի, արդեն իսկ մարդաշատ երթուղային։ Եվ այդ ընթացքում ուղևորները որոշեցին իջնել, և վարդը մինչ կհասցներ մանրել գումարը, երթուղայինի ետևում գտնվող մեքենաների մի ամբողջ շարք սկսեց ազդանշան արձակել, և վարդը անգամ չամփերեց, որ դուրը փակեն, և այնպիսի արագությամբ շարժվեց, որ մի տատիկ չկարողանալով բռնվել, ընկավ։ Բայց բարեբախտաբար տատիկին լուրջ վնասվածքներ չպատճառեցին, քանի որ աշխատեց հայկական երթուղայինների խիտ զանգվածների առանցքականության էֆեկտը։ Բայց կարող էր լինել ճիշտ հակառակը, օրինակ դեպքեր են եղել, որ կտրուկ արգելակելու հետևանքով մի 56-ամյա կին ընկել է երթուղայինի սրահում և գրքով հարվածել երթուղայինի երկաթյա ձողին և վնասվածքներով տեղափոխվել հիվանդանոց։ Թվում էր, թե վիճակը կբարելավի, երբ երկար սպասված ավտոբուսները գան Հայաստան, բայց ոչ, դրանցում կանգնած երթևեկողների թիվը չպետք է գերազանցի 15-ից 20 հոգին, իսկ իջնեք տեսնում ենք ամեն օր, կանգնածների թիվը գերազանցում է 25 հոգին, իսկ ձեզանից ով կցանկանար դասի կամ աշխատանքի գնալ հեծանիվով։ Ինքը Լոնդոնի քաղաքապետն է ու ամեն օր աշխատանքի է գնում հեծանիվով, իսկ պատկերացնում եք Հայաստանում ինչ-որ մեկը դասի կամ աշխատանքի գնալ հեծանիվով, որտեղով պետք է վարել հեծանիվը, որտեղ պետք է կանգնել այն, իսկ մարդկանց հայացքների մասին ավելորդ է խոսելը։ Տեղի կանաչ գազարագույն ավտոբուսները չօգնեցին մեզ, միգուցե փոխարենը մեզ օգնեն կարմիր, կապույտ, սև հեծանիվները, բայց ոչ, քանի որ մենք չունենք հեծանիվի համար նախատեսված տարածքներ, չունենք կանաչատեղիներ։ Վիճակը իսկապես շատ ցավալի է, և այս վիճակի համար մեղավոր ենք նաև մենք, քանի որ եթե մենք պահանջենք մեր իրավունքները, չհամակերպվենք այսպես երթևեկելուն և չնստենք ծանրաբեռնված երթուղայիններ, պահանջենք, որպեսզի կառուցվեն հեծանիվի համար նախատեսված տարածքներ, վստահ եմ, որ վիճակը կբարելավվի։ Շնորհակալություն։